Եթերում ազատ լուրերն է, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ։ Օգոստոսի 17-ին ժամը 12-ի դրությամբ որոնողափր կարարական աշխատանքները Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում շարունակվում են։ Որոնողական աշխատանքների իրականացման տարածքը նախնական տվյալներով կազմում է մոտ 1 հեկտար։ Որոնողափր կարարական աշխատանքներն իրականացվում են 4 տեղամասով, այդ աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 16 քաղաքացու մարմին։ Հայտնաբերվածներից 15-ի ինքնությունը հաստատված է Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում անհետ կորած կարող են համարվել 2 քաղաքացի՝ Գագիկ Կարապետյանը և Վանիկ Ամիրխանյանը։ Երևանի բժշկական կենտրոնները դիմել 62 քաղաքացի, որոնցից 5-ը շարունակում է բուժում ստանալ, իսկ մնացածը ստանալով համապատասխան բուժօգնություն դուրս են գրվել։ Հայաստանում եւ Արցախում այսօր եւ վաղը ՍԿՕ օրեր են Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ։ ՍԿՕ օրերին Հայաստանի Հանրապետության դրոշը իջեցվում է մինչև դրոշաձողի մեջտեղը, դրոշի վերևի մասում ամրեցվում է սև ժապավեն, որի երկարությունը հավասարեցվում է դրոշի երկարությանը։ Պետության կողմից հայտարարված ՍԿՕ օրերին գովազդի եւ զվարճալի հաղորդումների հեռարձակումը հեռուստարադիո ընկերությունների կողմից արգելվում է։ Ի դեպ, Հայաստանում հայտարարված ՍԿՕ օրերի կապակցությամբ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանձնարարությամբ Հանրապետության բոլոր դիվանագիտական և հյուպատոսական ներկայացուցչություններում բացվել են ՍԿՕ մատյաններ։ Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում ամբողջ գիշեր առանց դադարի իրականացվել են որոնողափր կարարական աշխատանքներ։ Հայտարարել է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալ Արտյուշ Գրիգորյանը։ Նրա խոսքով այժմ էլ աշխատանքներ են ընթանում, ներկայում որոշակի հովացման գործընթացներ են իրականացվում։ Գրիգորյանը տեղեկացրել է, որ շենքի անմիջական հարևանությամբ կան փլատակներ և որ որոնողական աշխատանքներ իրականացվելու են այդ հատվածում։ Մասնագետներն են հրավիրվել սեյսմիկ ծառայությունից, մասնավոր ընկերությունից խորհրդատվություն է իրականացվում հասկանալ համար, թե ինչպես շարունակել աշխատանքները, որ հավելյալ վնասներ չլինեն։ Ազգային ժողովի աշնանային նստաշրջանում նախատեսվում է քննարկման ներկայացնել հրավառությունների կազմակերպման կարգի խստացման նախագիծը։ Լրագրողների հետ զրույցում այս մասին նշել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Տիգրան Ավինյանը, ով եկել էր Սուրմալու առևտրի կենտրոնի տարածք ծանոթանալու պայթյունից հետո իրականացվող որոնողափր կարարական աշխատանքներին։ Նա նշել է, որ դեռ 2021 թվականին քննարկվել ու կառավարության կողմից հավանության էր արժանացվել մի նախագիծ, որը գրեթե համանափակում էր հրավար միջոցների օգտագործումը մասնավոր միջոցների ժամանակ։ Նման միջոցների օգտագործումը նախագծով թույլատրվում էր միայն պետական համայնքային տոների ժամանակ։ Կամ մեծ գործարար ոլորտ, որը փոխկապակցված է այս հարցին, սակայն կարծում եմ, որ այդ կոշտ որոշումը պետք է ամեն դեպքում կայացվի։ Նա ընդգծել է, որ կառավարությունը պետք է անդրադառնա ինչպես այս, այնպես էլ այդ տեղերում պահվող վտանգավոր թափոնների հարցին։ Գլխավոր դատախազությունը հերքել է մամուլում տարածված լուրը, թե Սուրմալուի պայթյունի գործով մեղադրյալ կա։ Հայաստանի գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը նշել է, որ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի գործով մեղադրյալներ դեռևս չկան։ Մետրոպոլիտենում տեղի ունեցած տեխնիկական խափանման պատճառով գրանցվել է երթևեկության գրաֆիկի խախտում։ Ժամը 11:15-ին խնդիրը վերացվել է։ Աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունը օգոստոսի 15-ին այցելել է մեծ մոսկովյան Պատրիոտ կենտրոն, որտեղ ներկա է գտնվել միջազգային բանակային խաղեր 2022 մրցաշարի և բանակ 2022 ռազմարդյունաբերական ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողություններին։ Նաև կայացել է նրա հանդիպումը Ռուսաստանի Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը աշխատանքային այցով գտնվում է Մոսկվայում, իր պաշտոնակցի հետ քննարկելու Արցախում ռուս խաղաղապահների գործունեությանը առնչվող հարցեր։ Մենք ունենք քննարկելու հարցեր, դրանց շարքում կան ավանդական հարցեր, կապված մեր ռազմատեխնիկական ու ռազմական գործակցության հետ։ Իհարկե կան նաև հարցեր, կապված մեր խաղաղապահ կոնտինգենտի հետ,
որ իր արչև դրված խնդիրներն է լուծում Լեռնային Ղարաբաղում։ Մենք նախկինի պես համոզված ենք, ինչպես եւ դուք, որ կայունացնող գլխավոր գործոնը շփման գծիվող ջերկայնքով հրադադարի պահպանման ռեժիմն է։ Սա երկու երկրների պաշտպանության նախարարների արդեն երկրորդ հանդիպումն է այս տարվա ընթացքում, ինչը ըստ Սուրեն Պապիկյանի ցույց է տալիս հայ-ռուսական երկկողմ դաշնակցային գործակցության բարձր մակարդակը։ Այս հանդիպումը մեզ համար շատ կարևոր է։ Մենք բարձր ենք գնահատում հայ-ռուսական փոխգործակցության ձեռքբերված մակարդակը, ինչպես նաև Հարավային Կովկասում ռուսական ներկայությունը։ Պապիկյան Շոյգու հանդիպման օրակարգում ընդգրկված կարևորագույն այս հարցի շուրջ բանակցությունների վերաբերյալ պաշտոնական աղբյուրները այլ մանրամասներ չեն հաղորդում։ Սուրեն Պապիկյանը Մոսկվա է այցելել մասնակցելու միջազգային անվտանգության հարցերով մոսկովյան համաժողովին։ Բացի այդ, Հայաստանի պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը այցելել է Մերձմոսկովյան Պատրիոտ կենտրոն, որտեղ ներկա է գտնվել միջազգային բանակային խաղեր 2022 մրցաշարի և բանակ 2022 ռազմաարդյունաբերական ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողություններին։ Պապիկյանը շրջել է ցուցահանդեսում ներկայացված ընկերությունների տաղավարներում, ծանոթացել ռազմաարդյունաբերության նորագույն նմուշների, նաև հանդիպել ռազմաարդյունաբերական խոշոր ընկերությունների ղեկավարների հետ, քննարկելու ռազմական գործակցությանը առնչվող մի շարք հարցեր։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Երկու հայկական ստարտափներ կմրցեն ձեռներեցության աշխարհի գավաթի միջազգային եզրափակչում։ Հայտադիմում ներկայացրած ավելի քան 110 թիմերից 99-ը հաղթահարել էին մրցույթի նախնական փուլը։ Ժյուրիի ընտրության արդյունքում 12 ստարտափ անցել էր մրցույթի ազգային փուլ։ Մրցույթի տարբեր փուլերի գնահատման կարևոր գործում ներգրաված են եղել ավելի քան 60 մասնագետներ Հայաստանից և արտերկրից։ Հաղթող թիմերի յուրաքանչյուրը բացի ձեռներեցության ազգային գավաթից ստացան նաև $10,000 համարժեք դրամական պարգևներ մրցույթի հովանավորների կողմից։ Իսկ սեպտեմբերին նրանք կմրցեն աշխարհի 500 թիմերի հետ և կպայքարեն $1,000,000 մրցանակային ֆոնդի համար։ Հայաստանում ամփոփվեցին ձեռներեցության աշխարհի գավաթ ստարտափ ոլորտի ամենամեծ մրցույթներից մեկի ազգային փուլի արդյունքները։ Միջազգային մրցույթում Հայաստանը կներկայացնեն Hopshop և TextMPayMe ստարտափները։ Hopshop-ը կօգնի որոնել, փնտրել և գտնել հագուստ, կոշիկ կամ աքսեսուար։ Իսկ TextMPayMe հավելվածի միջոցով կարող ենք ցանկացած նամակագրության ընթացքում տեքստային և ձայնային հրահանգների միջոցով բանկային տարբեր գործարքներ իրականացնել։ Հաղթող ստարտափները սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Սաուդյան Արաբիայում կմրցեն աշխարհի տարբեր երկրներից մասնակցող մոտ 500 թիմերի հետ։ Մենք գրեթե 2.5 տարի ենք սպասել, որ այս օրը գա, որտեղ Հայաստանում նման մասշտաբի միջոցառումներ նախկինում չեն եղել, անցած տարի եղավ ամենաառաջին փորձը, սակայն այդ ընթացքում մեր ծրագիրը և ընկերությունը դեռ զարգացման այդ փուլը չուներ։ Այս տարի մենք համախմբեցինք մեր բոլոր ուժերը և արդյունքը արդեն տեսնում եք։ Այո, ձեռներեցության աշխարհի գավաթ 2022 միջազգային մրցույթին Հայաստանը մասնակցում է արդեն երկրորդ անգամ։ Հատկանշական է, որ երկու տարի անընդմեջ Հայաստանը հնարավորություն է ստանում հեղինակավոր այս մրցույթի միջազգային փուլին մեկի փոխարեն ներկայանալ երկու ստարտափով։ Այս տարվա որակը նկատելի չափով բարձր անցյալ տարվանից, և ուրեմն բնականաբար, եթե անցյալ տարի մեր երկու թիմերը ներկայացան 100-ի մեջ, այս տարի էլ ոչ միայն ցանկություն, այլ հավատք գոյություն ունի, որ այդ կկրկնվի։ Ստարտափների գաղափարներից տպավորված է նաև Թիմ Տելեկոմ Արմենիա ընկերության գլխավոր տնօրենի խորհրդականը, որը ժյուրիի կազմում էր։ Բացի այն, որ Թիմ Տելեկոմ Արմենիան մրցույթի հովանավորներից մեկն է, ընկերությունը նաև կարևորելով գիտական ինժեներական նորույթը աշխատանքներում իր կողմից էքսկլյուզիվ մրցանակեր պատրաստել։ Թիմ Տելեկոմ Արմենիան կարևոր բեկերտության և գիտության ոլորտը, հետևաբար մենք որոշեցինք ունենալ լրացուցիչ մրցանակ, որը մենք կհանձնենք Deep Tech ընկերություններից մեկին, BioCentric AI-ին, և մրցանակը լինելու 1 տարով ինտերնետ բաժանորդագրություն, մինչև 1 գիգաբիթ վարկյան արագությամբ ինտերնետ։
Ազգային մրցույթն իրականացնելու համար ստեղծվել է հատուկ հանձնաժողով, որտեղ ուժերն ու ռեսուրսներն են համախմբել ազգային ամենատարբեր ընկերություններն ու գերատեսչությունները։ Team Telecom-ը որպես Հայաստանի Telecom, հայկական Telecom կազմակերպություն ընդգրկվեց մեր աշխատանքի մեջ, բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը որպես այս ոլորտի մեջ շատ աշխատող նախարարություն ներգրավեց։ Ձեռներեցության աշխարհի գավաթը հնարավորություն է տալիս սկսնակ ձեռներեցներին զարգանալ և ավելի դյուրին մուտք գործել համաշխարհային շուկա, իսկ ստացած մրցանակների ամբողջ գումարն ուղղելու են հավելվածների արհեստական բանականության էլ ավելի զարգացմանը։ Այդա Կիրակոսյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնենք միջազգային լուրերին։ Պակիստանի Փենջամփ նահանգում մայրուղու վրա մարդատար ավտոբուսը բախվել է վառելիքի տեղափոխող Բեռնատարին, բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 20 մարդ է զոհվել։ Հիվանդանոցներ տեղափոխված վիրավորներից 6-ի վիճակը ծայրահեղ ծանր է գնահատվում։ Տեղական իշխանությունների հաղորդմամբ նախնական վարկածով վթարը տեղի ունեցել ավտոբուսի վարորդի մեղքով, ով նույնպես զոհվել է։ Հրապարակված լուսանկարները ցույց են տալիս, որ ավտոբուսը բախվել է ցիստերն Բեռնատարին։ Մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մեղադրել է Միացյալ Նահանգներին Թայվանում իր գործողություններով ուկրաինական հակամարտությունն, այսպես ասած, երկարացնելու և աշխարհն ապակայունացնելու մեջ։ Խրիմում գտնվող զինամթերքի պահեստում բռնկված հրդեհը պայթյուններ է առաջացրել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարարության մեջ ասվում է, որ հրդեհը բռնկվել է Ճանկոյ շրջանի գյուղերից մեկի մոտ գտնվող ժամանակավոր զինվորական պահեստում, ինչի հետևանքով զինամթերք է պայթել։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հաստատել է առողջապահական և կլիմայական ներդրումների ծրագիրը, որը դեմոկրատների համար քաղաքական մեծ հաղթանակ է համարվում, այն դեպքում, երբ ընտրություններին մնացել է 3 ամսից քիչ ժամանակ։ Կանադացի կարդինալ Մարկ Օուելետը, որը բարձր պաշտոն է զբաղեցնում Վատիկանի կառավարությունում, մեղադրվել է 2008 թվականին կազմակերպված կոկտեյլ խնջույքի ժամանակ մի կնոջ նկատմամբ սեռական բռնություն գործադրելու մեջ։ Քվեբեկի թեմի ավելի քան 80 անդամների մասնակցությամբ խմբակային հայցն արդեն հրապարակվել է։ Բողոքները հրապարակվել են Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի Կանադա կատարած այցի ավարտից մոտ 15 օր անց, որտեղ կաթոլիկ եկեղեցու առաջնորդը մի քանի անգամ ներողություն է խնդրել բնիկ ժողովուրդներից գիշերօթիկ դպրոցներում կրոնականների կողմից կատարված սեռական բռնության և հանցագործությունների համար։ Նավթային հսկաների կլիմայական նպատակներն անհամատեղելի են Փարիզի համաձայնագրին։ Մասնագետների ուսումնասիրությունները ցույց են տվել, որ նախապես ձեռքբերված պայմանավորվածությունները Փարիզի համաձայնագրի նպատակներին չեն համապատասխանում։ Ըստ 2015 թվականին ստորագրված փաստաթղթի, երկրները պարտավորվել էին սահմանափակել մոլորակի կլիմայի տաքացումը, ապահովելով 2 աստիճանից ցածր մակարդակ։ Ֆրանսիան և Իսպանիան շարունակում են ինտենսիվ պայքարն անտառային հրդեհների դեմ, որոնցից ամենաանհանգստացնողը Ժիրոնդի և Գալիսիայի շրջանների հրդեհներ են։ Հրշեջները փորձում են կասեցնել կրակի տարածումը, սակայն Ֆրանսիայի Ժիրոնդ շրջանում կրակը չի հանդարտվում։ Մոլեկնող հրդեհն արդեն 7400 հեկտար հող է վնասել։ Ֆրանսիայի մոլեկնող հրդեհների դեմ պայքարում են ավելի քան 10000 հրշեջներ։ Ենթադրվում է, որ միայն այս տարի կրակն այրելու է մոտ 50000 հեկտար հողատարածք։ Իսպանիայում էլ հրդեհները շարունակում են ավերել Գալիսիայի օրենսնահանգը։ Առնվազն 4 անտառային հրդեհներ դեռևս ակտիվ են, 3500 հեկտար այրված անտառ ավելացել է արդեն իսկ ոչնչացված 22000 հեկտար հողատարածքին։ Փորձագետները կարծում են, որ Եվրոպան կարող է ապրել վերջին 500 տարվա ընթացքում ամենասարսափելի երաշտը։ Թողարկման վերջում դիտեք մեր գործընկեր Դիանա Դավթյանի հարցազրույցը այն նախարար Արմեն Փամբոխչյանի հետ, այնուհետև ծանոթացեք եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք ժամը 15-ին։ Հարգելի հեռուստադիտողներ, Free News հեռուստաընկերությունը շարունակում է ողջ օրվա ընթացքում ուղիղ հեռարձակմամբ աշխատել Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում, հետևել որոնողափրկարարական աշխատանքների իրականացմանը, որոնք զոր ու գիշեր անդադար փրկարարների, կամավորների,
Artacar Kiravichak Nerina Hararuțan, Talber, Storabaja Numeria, Shatakit Neri, Evrekavar Kazmikormit, Irakanat Fumen, Meng Aispahi Druceam, Gatnavumeng, Karavarman, Sharjakan Kayanum, Ev Naev Batsarik, Naravurutun, Neng Naev Aispahman Nerum, Zruselu, Artacar Kiravichak Nerina Harar, Armen Pambuchani Het, Pam Pambuchan, Nakshnura Kalem, Vorasiravichakum, Hasrelek, Jamanak Gatnel, Jamanak Dramatrel, Harsaz Ruciamar, Nakhantrem, Nerkayat Snel, Aisurva Druceam, Ferchinta Vialner, Nekatu. Unem augustosi tasna veți drucăm înci la vița gătitum înci aşchatan câteva lira canat vom iev naiev zoheri camanhet corat nerita vial nerun înci popo hotsumerican. Şnora calem aisor menk verchit vial nero vunenk tasna veți zo ierku anhet corat zoheri tasna ginc nuciune lina canat vate imen ierku anhet Corazneri Sharkum, naev ientadreabar, hence ein mec anzne, vor pesti mec dursenk perel, artem pilatak neritakit. Nerka pahin menk irakanasnu menk taraski makerman ashatank nervorter vor ambuchutsam zennum irakanasvele yev chi haytnabervel khagakatsiner, chen haytnabervel khagakatsiner. Եվ կարող եմ ասել, որ արդեն նշված տարածքի մոտ 60%-ը մաքրված է և շարունակվում են աշխատանքները։ Պարոն նախարար, դուք Facebook-յան ձեր էջում նշել եք եռահարկ շինության փլուզման մասին մոտ 2889 քառակուսի մետր տարածքով։ Խնդրում եմ կպարզաբանեք, քանի որ այդ շենքը շինությունը մենք դեռևս տեսնում ենք, որ կա։ Խնդրում եմ մի փոքր տարընկալման թրիմացությունների հա տեղիք է տալիս, որ շենքը կա, բայց նշել եք, որ փլուզվել է։ Կպարզաբանեք, կբացատրեք ինչ է, ինչն է մասնակի է փլուզվել, թե ինչ է տեղի ունեցել։ Ընդհանուր շենքի մակերեսը նշված քառակուսի մետրը, որովը նշված է այդ գրառման մեջ։ Եռահարկ, այսինքն բազմապատկած երեքով։ Մենք նկատի ունենք, այո, շենքը փլուզված է, շենքի մի հատվածն է ընդամենը ներկա պահին, որ կանգուն է, սակայն մենք վստահ ենք, որ շենքը ցանկացած պահի կարող է փլուզվել կամ ենթակա է փլուզման։ Այսինքն բավականին խախտված է կոնստրուկցիան եւ նաեւ այս 3 օրերի ընթացքում մեծ քանակի ջուր է այնտեղ ջուր ենք մենք կուտակել, այո, եւ նաեւ անդադար մենք պետք է ֆիքսենք, որ կարելի ասել 1.5 օր ինքը այնտեղ այրում է տեղի ունեցել, այսինքն կոնստրուկցիաները դեֆորմացված են եւ այդ հատվածը մենք համարում ենք ամենավտանգավոր հատվածներից մեկը։ Իսկ ինչ բացի դրանից, ինչ վտանգ, ինչ ռիսկեր են շարունակում դեռևս այս պահի դրությամբ առկա լինել։ Ներկա պահին, եթե անկեղծ մենք ռիսկերը գնահատում ենք, որ բոլոր ռիսկերը կառավարելի են, բացառապես այդ փլուզումից, ենթադրաբար փլուզումից եւ այդտեղ ամենա մեզ համար բարդությունը կայանում է նրանում, որ ենթադրաբար կամ ենթադրվող անհետ կորածներից մի հոգին այդ շենքի հատվածում է գտնվում եւ մենք երևի թե այսօր գիշերը չկարողանանք այդ հատվածում աշխատանքներ իրականացնել, որովհետեւ ինչպես նշեցի, այդ հատվածը իրենից բավականին բարդ հատված է եւ ցանկացած պահի, ցանկացած անզգուշ արարքի դեպքում կարող է փլուզում տեղի ունենալ, ինչը կվնասի արդեն մեր փրկարարներին։ Այդ իսկ պատճառով մենք կթողնենք տվյալ հատվածի ուսումնասիրությունը զննումը առավոտյան։ Հիմա հովացման աշխատանքներ են իրականացվում, որովհետև նաև կա վտանգ կրակի բռնկման, այո, ճիշտ ենք հասկանում։ Կրակը ամբողջությամբ մարված է, մենք այսօր 17:49 տվել ենք ամբողջական մարում, կրակի բռնկման հավանականությունը շատ քիչ է, կարելի ասել չկա, սակայն մենք հովացումը իրականացնում ենք, քանի որ այդ գոլորշին, ծուխը ինչ-որ չափով փոշին, որպիսի մենք կարողանանք չեզոքացնել այդ ծուխը գոլորշին, փոշին, որպիսի մենք կարողանանք իրականացնել այնտեղ որոնողափրկարական աշխատանքներ։ Այդ հովացումը ինքը բավականին երկար է, անգամ մաքրման պարագայում էլ գուցե 1-2 հովացում իրականացվի, այնպես որ դա հովացումը պետք չէ կապել հրդեհաշիժման հետ։ Քանի որ այս օրերի ընթացքում մամուլում, համացանցում տարբեր վարկածներ են շրջանառվում տեղ ունեցած այս աղետալի ողբերգական դեպքի հետ կապված, վստահ եմ, որքանով որ հասցնում եք նաև հետևել կամ որքանով որ ձեզ տեղեկությունները ներկայացնում, անգամ նաև ահաբեկչության վարկած է քննարկվում։ Խնդրում եմ, կարող եք թեկուզ այս պահի դրությամբ ասել, հարուցված է քրեական գործ, ընթանում է նախաքննություն, բայց այս պահի դրությամբ նաև պայթյունի հրդեհի բռնկման բուն պատճառը այն է, ինչը որ գրանցվել է ճգնաժավային կառավարման ազգային կենտրոնում ստացված ահազանգով։
Եթե անկեղծ ներկա պահին չկան վարկածներ, թե ինչից է առաջացել հրդեհը, մենք ենթադրություն ենք անում, որ հրդեհը առաջացել է այդ պայթուցիկ հրավառության համար նախատեսված այդ նյութերի դյուրավար նյութերի պահեստում, բայց թե ինչից է առաջացել, դա բավականին պահանջում է ժամանակ, փորձաքննություն եւ պատկան մարմինները այդ հարցի պատասխանը կտան, բայց մենք չենք կարող դեռ ասել պատճառների մասին, չենք կարող խոսել։ Ցավոք սրտի, որքան ժամանակ երկարում է, այնքան նաեւ ողջ քաղաքացիներ գտնելու հույսն է, հա, գնալով մարում, հաշվի առնելով այս պայմանները, հաշվի առնելով այն իրավիճակը, փլատակները, խնդրում եմ կասեք, վերջին երկու անհետ կորած քաղաքացի, հա, մնացել վերջին տվյալներով, օգոստոսի 16-ի ժամը 20:30-ի տվյալներով, հույս կա, որ կարող են նաև նրանք ողջ հայտնաբերվել։ Տեսեք, անհետ կորածներից շարքում մենք նաև ենթադրում ենք, որ հայտնաբերված եւ չճանաչված մեկ զոհն է, որը որ անցնում է դատաբժշկական փորձաքննություն, եւ մենք ենթադրում ենք ու նաև ունենք նման տեղեկություն եւ ազդակներ, որ դա որոնվող քաղաքացիներից մեկն է։ Այսինքն մենք ներկա պահին որոնողափրկարական աշխատանքներ իրականացնելիս իրականացնում ենք մեկ հոգու համար, եւ ինչպես որ նշեցի, տեղանքը որտեղ է, որովհետեւ նաեւ ունենք այդպիսի ինֆորմացիա, որ նա պայթյունի հրդեհի պայթյունի պահին գտնվել է հենց այդ հատվածում, եւ փաստացի մենք ներկա պահին փնտրում ենք մեկ հոգու։ Իսկ հնարավորություն կա հայտնաբերելու, դա եմ ուզում հասկանալ, այսինքն ողջ վիճակում, թե ես չեմ ուզում բացառեմ հրաշքները, բայց պրակտիկան եւ հենց այն տեղանքը, որտեղ որ մենք փնտրում ենք կամ վաղը պետք է սկսենք ավելի ինտենսիվ փնտրել այդ քաղաքացուն, ոչ մի մեզ հուսադրող որևէ ազդակ կամ հուսադրող որևէ բան չեմ կարող ասել, որովհետև էպիկենտրոնին շատ մոտ գտնվող տեղանքում պետք է կատարենք մենք որոնողափրկարական աշխատանքներ։ Կան որոշ տեղանքներ, որտեղ որ մենք դիերը հայտնաբերում ենք բավականին արվածքներով, եւ կան տեղանքներ, որտեղ որ այդ ենթադրաբար հարվածային ալիքն է հասցրել մահվան եւ իրենց մարմինները անվնաս են, սակայն փլատակների տակ են հայտնված։ Հիմա չնույնականացված մեկ դին մեր հայտնաբերված, ինքը բավականին մեծ արվածքներով է, եւ այդ մի հոգին է, որ ներկա պահին ունենք չնույնականացված եւ վնասվածներով, արվածքներով է, իսկ մնացածները իրենք ճանաչելի են եղել ի սկզբանե։ Եվ վերջին ճշտող հարցը, քանի որ անհետ կորածների տվյալներում ի սկզբանե կային նաև քաղաքացիներ, որոնց մասին ահազանգ էիք ստացել Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատնից, նաև նշում է Ռուսաստանի Դաշնության, որ քաղաքացի կան անհետ կորածների մեջ, թեպետ դրանք հետո պաշտոնապես հերկվեց, բայց խնդրում եմ ասեք, այսինքն դրանք եղել են այլ երկրում են գտնվել, պարզապես ահազանգ է ստացվել նրանց մասին, թե ինչ, խնդրում եմ նաև այս մասով պարզաբանում, որովհետև մամուլում էլ տարբեր տեղեկություններ են շրջանառվում եւ մեկը մյուսին հակասող նաեւ։ Իրանի քաղաքացիների մասով մենք ահազանգ ենք ստացել, նաև անուն ազգանուններով, որ իրենք ենթադրվում է, որ եղել են այս տարածքում, սակայն մեկ օր հետո հենց դեսպանատնից ճշտում են իրականացնել, մեզ տեղեկացրել են դեսպանատնից, որ իրենք տեղեկացված են արդեն, որ տվյալ քաղաքացիները հատել են հայ վրացական սահման, այսինքն գտնվում են Վրաստանի Հանրապետությունում։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացուն, այո, մենք նույնպես ստացել ենք, որ ինքը ենթադրվում է, որ ինքը կլիներ այս հատվածում եւ իր հետ արդեն կապ չկա մի քանի օր կամ օրից ավել է։ Հետո այսօր պարզվել է, որ տվյալ կինը տարել է վիրահատություն, գտնվում է մեր բժշկական կենտրոններից մեկում եւ այսօր կապի է դուրս եկել իր հարազատների հետ։ Այսինքն սա է ընդհանուր պատկերը օտարերկրյա քաղաքացիների հետ կապված, մենք նաեւ նման քաղաքացիներ, մեր Հայաստանի քաղաքացիներ ենք ունեցել, որոնք որ 1-2 օր ինչ-ինչ պատճառներով կապի դուրս չեն եկել իրենց հարազատները, տարատեսակ պատճառներով, եւ հարազատները նաև այս աղետը, հա, լսելուն պես ենթադրել են, որ կարող է այստեղ իրեն գտնվեն, տվել են որպես անհետ կորածներ, սակայն հետո այդ մարդիկ կապ են դուրս եկել, եւ մենք
բնականաբար դուրս ենք հանել իրենց այդ անհետորացնելի ցանկից։ Պարոն նախարար, ձեզ ունեմ նաև մի այսպիսի հարց։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այս առևտրի կենտրոնը նախկինում էլ հայտնվել է նաև լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում անվտանգության կանոնները չպահելու, նախորդ տարի նաև մեկ անգամ էլ դեպքեր եղել, որ հրդեհ էր այստեղ կրկին բռնկվել, ճիշտ է, բարբախտաբար ոչ այս ծավալի, բայց ինչևէ նկատի ունեմ, որ այս մասով խնդիրներ անընդհատ առկա են եւ նաեւ համապատասխան կառույցների կողմից էլ, հա, պարբերաբար այստեղ ստուգումներ իրականացվում են։ Ինձ հետաքրքիր է, դուք որպես այս գերատեսչության ղեկավար, օրինակ, նպատակահարմար չեք համարում, որ նաև ձեր մակարդակով, կամ ձեր ղեկավարած գերատեսչության մակարդակով ներկայացվի օրենսդրական նախաձեռնություն հետ այսու Հայաստանի Հանրապետությունում նման դյուրավար նյութերի, պայթուցիկների, հրավար նյութերի վաճառքը արգելելու պահանջով, որովհետև այս օրերին էլ եւ նաև նախկինում էլ բազմիցս խոսում էր դրա մասին, որ պետք է միայն պետական տոների ժամանակ հրավառություն կիրառվի, ոչ թե նման ազատ վաճառքի լինի։ Ես հստակ որ մենք ակտիվ ներգրաված կլինենք այդ աշխատանքներում, կհայտնենք մեր կարծիքները եւ արդեն շրջանառվում է, հա, նման տարբեր, այսպես ասած, օրակարգում դրված է նման հարց, ու գոնե հայտարությունների մակարդակով պատգամավորներ եւ այլ, եւ մենք ակտիվ մասնակցություն կունենանք նման օրենսդրական նախաձեռնության, երբ նման օրենսդրական նախաձեռնություն լինի։ Դրա անհրաժեշտությունը ամեն դեպքում կա։ Ամեն դեպքում այս դեպքը հաշվի առնելով ես նույնպես հակված եմ, որ կա նման անհրաժեշտություն։ Շատ լավ։ Շնորհակալ ենք պարոն նախարար հարցազրույցի համար, շնորհակալ ենք նման իրավիճակում ժամանակ տրամադրելու համար եւ շնորհակալ ենք նաեւ այն աշխատանքի համար, որը նաեւ ձեր գլխավորությամբ իրականացվում է փրկարարների եւ նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության բոլոր աշխատակիցների, մասնակիցների կողմից։ Հարգելի հեռուստատեսողներ, իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էի արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանի հետ։